Ժողովուրդ ջան, բարև և բարի գալուստ իմ ալիքի նոր վիդեո։ Դուք գտնվում եք և իմ YouTube ալիքում, այսօր մենք խաղում ենք Car for Sale-ի արդեն 4-րդ սերիան։ Մինչև խաղին հասնելը դնում եք ձեր լայքերը, բաժանորդագրվում եք ալիքին, իսկ մենք անցանք մեր վիդեոյին։ Ըհը, ժողովուրդ ջան, ոնց, ինչ նոր update, հա։ Ժողովուրդ, մենք էս վերջերս հասանք 31 բաժանորդի, դե ինչ, հասնում ենք 35 բաժանորդի ու մենք անում ենք այն, ինչը որ դուք շատ էիք ուզում։ Հա, ժողովուրդ, անում ենք Shawarma Simulator-ի արդեն երկրորդ սերիան։ Էս մեր ավտոն, ով որ հիշում ա, ծխած վիճակում ա, լստեղ։ Նայեք։ Այս դռնով, այս կողմի դռնով, ամեն ինչով։ Ժողովուրդ, բայց մինչև էս մեր աղբերը ավարտի այդ իր գործը Volkswagen-ի վրա, էլի, սա առաջարկում եմ մենք գնանք մի քիչ պտտվենք։ Ինչ ասեցիք։ Իրանք կոնկա կպնողներն են։ Չէ, դե։ Մենք իրանց հետ կոնկա չենք կպնի։ Ժողովուրդ, ես առաջարկում եմ Volkswagen-ը պահենք մեզ սեփական մեքենա։ Ու եթե դուք էլ եք իմ հետ համամիտ, կոմենտներում կարա գրեք։ Հիմա չէ էլի Volkswagen-ը, իհարկե, հետագայում էլի։ Հետագայում այդ Volkswagen արժի գնել ու պահել մեզ։ Ահա, ժողովուրդ ջան, լավ, հասկացանք, մենք գիտենք ռայոնի տեղը, բայց մենք չգիտենք ավտոռինկի տեղը։ Հիմա ես առաջարկում եմ գնանք ավտոռինկ ու փորձենք հասկանանք, թե ավտոռինկը ընդհանրապես որտեղ է գտնվում։ Ինչ մեքենա է, ժողովուրդ։ Հեսա ռայոնը, հա, ես ռայոնում եմ։ BMW Z։ Ես ավելի շատ Mercedes եմ սիրում, բայց հələ M3 ա, ժողովուրդ։ Րոպե։ Ինչքան ա։ 632 հազար, ու դեբիլ չես։ Դեբիլ ա, ժողովուրդ։ Տեսել եմ, որ կոմպի վրա լրիվ ուրիշ գին ա, է։ Այդ ա մի քիչ։ Ճիշտ է։ Ավտոն, ժողովուրդ, ոնց հասկացանք, վերջացրել են արդեն։ Էս մեր տունն ա, էդ հասկացանք։ Էն քար աուկցիոնն ա։ Ինչքան հիշում եմ, այս կողմով է ինչ է գնում։ Օֆիս։ Հուսանք էլի։ Չէ, ժողովուրդ։ Ավելի լավ ա գնանք ռայոն, այնտեղից էլ դե կգնանք արդեն օֆիս։ Հա, էս ա ճանապարհը։ Ճանապարհը չէ, էլի դաշտը։ Ճանապարհն ու դաշտը մի քիչ տարբեր բաներ են։ Ֆու, ժողովուրդ, պարզվեց ծառին հեսա, ժողովուրդ, էդ էլ ավտոռինկը։ Յո։ Կատարվեց, տեսեք։ Ահա, ուր ա օֆիսը։ Ոնց որ ստեղ է, չէ։ Սա ասում ենք օֆիս, ժողովուրդ, այս ավտոն տանք ռեմոնտի, մինչև մեր էն մյուս ավտոն ծախվի։ Բայց ժամը 3-ն ա։ Չգիտեմ, էլի արժի էս ավտոն, էն մյուս ավտոն դնել վաճառքի, թե չէ։ Լավ, եկեք մեր աղբոր մոտից վերցնենք մեր ավտոն։ Բայց արժի էս Volkswagen-ը պահել մեզ, թե չէ։ Էս բերենք կանգնացնենք ստեղ։ Ժողովուրդ, ինչ կարծիքի եք, արժի վերցնել գործի էն բոմժին։ Ես նավիկ չունեմ ու մեր տարգովի պետք ա, չհասկացա։ Հեսա, ժողովուրդ, уже есть, показать детали, չհասկացա։ Բայց ես նավիկ չեմ բացել։ Ճիշտը որ ասեմ, նավիկ չեմ բացել։ Լավ, գնանք մեր էն մյուս ավտոն արդեն տանք սարքելու։ Էս ավտոյի գինը լավ, հեսա կնայենք։ Չէ, ստեղով էի նայում, թե չէ։ Լավ, հեսա կհասկանանք։ Ուշում։ Բերենք կանգնեցնենք ստեղ։ Մի հատ նայեմ, սենց երևում ա թե չէ։ Հա, երևում է 7000 փող ենք տվել, 10, ինչքան ժողովուրդ արժի վաճառել։ 11 հազարով լավ, հիմա ամեն հազարն էլ մեր համար փող է։ Ներվայնանում սենց բաներից։ 5 49, ահա։ Չհասկացա։ Որ ճիշտն ասած, ես չհասկացա ինչ կատարվեց խաղի հետ, բայց քրաշեց։ Մենք նորից հետ կմտնենք խաղ, ոչինչ։ Ուշադրություն չենք դարձնում։ Դա թող արագ խաղը բացի։ Վայ, վերջ։ Այս նոր ափդեյթները ամեն մտնելուց մի հատ սենց յուրահատուկ ձևով է։ Բերում մեր մոտ։ Արագ, բացեց ժողովուրդ։ Հալա ոչինչ։ Ժողովուրդ, հիմա ստեղից մեր ավտոն սարքել ա, չէ, հուսանք։ Չէ, ժողովուրդ, քանի որ սախրանից չէր եղել խաղը։ Ժողովուրդ, չի հետաքրքրում այս մեքենան։ Սա տանելու եմ, հետո ինչ որ 500 դոլարի գործ կա վեն։ Տանելու եմ ու 2000-ով ցանկ ծախեմ, այսինքն 9000 գալիս սրա գինը, որովհետև եթե այս մեքենան ավելի լավ է այս վիճակում ծախենք ու 8000-ով, չէ, լավ, 8 չէ, 9000-ով, կանցնե նորից այդքան գումար տանք, որ պատկերացնում եք, թե ինչքան գումար է մեր վրա այդ ամեն ինչը նստելու։ Դիմացից ու վերջ։ Ընդամենը մի հատ դիմացից սենց, միայն որ անկապ։ Ուր ա մեր ավտո վաճառելու տեղը, չէ, էս չի։ Բա ո՞րն ա։ Րոպե, ժողովուրդ, ես տենց էլ չհասկացա, որ մեկն էր։ Հա, լավ, էս է։ Ավտոպրադաժու Toyota Yaris։ 8100, լավ, գրում ենք 9000։ Հասկացա, մեր մոտ նավիկ կա, հա։ Այ ժողովուրդ, կներեք։ Մի հատ նկար դնել, այս նկարը արժի դնել։ Յա, չեմ կարող գին դնեմ։ Այ հիմա կարամ։ 900 տեսակ։ Վերջ, Toyota Yaris-ը պատրաստ է ու օֆիսն էլ բաց է։ Ժամը 2-ն ա հələ, շուտով կլիենտները կգան։ Էլ գցենք ստեղ։ Վերջ, մեր գոլֆն էլ արդեն պատրաստ։ Այս կլիենտը եկել, եկեք մեր կլիենտին սպասարկենք։ Ուր։ Ուր արա։ Դե կայն էլ դուր ես եթում։ Սա իրան ես գնամ, ես տալու եմ ժողովուրդ, դե պետք է ձեզ ասեմ։ Պրադայց, գնա։ Լավ կին էր ասում, վատ կին չէր ասում։ Ինչ ա որ։ Հոպա։ Դուրս վերցրեցի։ Ժողովուրդ, հենց որ 40,000 փող աշխատեցինք։ Դե զեծ։ Մերսի եղբայր։ Մերսի եղբայր իմ։ Ուրեմն այս ավտոն պահենք մեզ, թե չէ։ Չէ, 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 չէ։ Չէ, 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 չէ։ Չէ, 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 լավ։ Իջնում ենք։ Գալիս ենք այս կողմ։ Մի հատ դեմից չխկոցի ենք անում։ Կամերա։ Ապրենք մենք։ Բացում ենք ու ծախում ենք մեր ավտոն։ Ստեղ մի հատ էսես նկարենք, չտեսնում, չէ, վայ, սխալ դրեցի։ Ահա։ Չէ, չէ, չէ։ Գինը, գինը։ Գինը ինչքան արժի դնել։ 13 000։ Պրադать։ Մա այստեղ բան ունեմ, է հանելու, մի րոպե։ Մտնում ենք ֆոտո, S, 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 վերջ։ Ու ջնջում ենք։ Выбросить, ժողովուրդ, սպասում ենք այս ավտոն էլ ծախենք, որ արդեն մյուս սերիայում մեզ առնենք այլ ոչ թե երկու ավտո, այլ մի երեք մեքենա։ Այս էլ մեր բոմժն է։ Կարանք գործի վերցնենք, կարանք իրեն փող տանք։ Բայց չէ, հիմա ժամանակը չի, որպեսզի մենք իրեն գործի վերցնենք։ Այստեղ ես անունը, ինչպես հիշում եք, անցած սերիայից ասացի, որ փոխել եմ առ ու փախի։ Սա թող գան այս ավտոն առնեն ու փախնեն։ Համարները ինչ ա։ КՄ 5 Ф И К X։ Անկապ համարներ, նորմալ էլ չի երևում։ Հայ, մա ես որ կարող եմ ավտոն նստեմ, որ կարող նայեմ։ Окей. Пожалуйста, подождите, сохранение. Հա, ժողովուրդ, մի հատ խաղը сохранить տանք։ Сохранить, всё։ Խաղը сохранить եղավ։ Ինքն էր էլի ասում, որ сохранить տանք։ Ժողովուրդ, երկար ժամանակ սպասելուց հետո մեր մոտ չի ուզում գա ոչ մի կլիենտ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, փակում ենք մեր օֆիսը։ Մեր այսօրվա վիդեոն այսքանն էր, կհանդիպենք հաջորդ վիդեոներում բոլորիդ։ Ցտեսություն։